Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում իրականացվող քրեական վարույթով բացահայտվել են ընտրակաշառք տալու, ստանալու եւ անձանց ընտրական իրավունքի ազատ իրականացմանը խոչընդոտելու դեպքեր։ Մասնավորապես, Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողները ոստիկանության, Սյունիքի մարզային վարչության ծառայողների հետ համատեղ իրականացրած միջոցառումների եւ դատավարական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ստացել այն մասին, որ Ռուսաստանի Դաշնության Օրենբուրգ քաղաքում բնակվող ազգությամբ հայ գործարարի կազմակերպմամբ վերջինիս մերձավոր շրջապատի անձինք 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ընտրություններին Ուժեղ Հայաստան կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների պարտք գումարի մասը զիջելու, աշխատանքի ընդունելու եւ այլ եղանակով խոստացել են տալ կաշառք։ Բացի այդ, նույն անձինք փորձել են խոչընդոտել Սյունիքի մարզի Սիսիան համայնքի մի շարք բնակիչների ընտրական իրավունքի ազատ իրականացմանը, որը դրսևորվել է վերջիններիս նկատմամբ բռնություն գործադրելու սպառնալիքով։ Սյունիքի քաղաքական վարչի ասած Սամվել Կարապետյան։ Գանձս քավորս մեջն է, էլի, հա, Սամվել Կարապետյան։ Մեկը ասենք իմանալ եմ, ես վախենում եմ, ես յուրում բան խոսում։ Դե հորս մորդ էլ ասես, էլի, որ ինչ տարա վարչապետ։ Լավ անում։ Հա, համ լավ անելու, համ էլ ինչ գործում էր քավորս բանս մեջ։ Իհարկե, ասել եմ, խորհուրդ է։ Բալամին ասել եմ, ինտերնետիկով բանով կազմակերպել զեներնի կա, բա ասել, բան հանգիլած մաստան կա, ասել եմ կրակոց գալիս եմ արմենից, Արտուրին ասել եմ, 240 հազարի փող է տվող, ասել եմ 100-ից հետո, ելի հագին զեն են, ինքն են էլի փող ասել, երկու։ Ես փողը սա, պետք է ստանամ, ախպեր, չեմ ուզում։ Չեմ անում հետո ինչ կլինի, հələ դեռ ոգևորված բան, բայց մի որ հələ սրանք հաստատ պիտի չեն։ Հա, տնեա, մարդը այդքան որցա, ասում է քո հետ է, վատ է, վա, շրջան։ Շատ լավ է։ Փողի թեմա չխոսան, հորս արել թո այդքան որցա, սախտերն ասեն քո հետ։ Գարիկը, ասա փողի թեմա չի, ասա 4։ Ախպերս լավ է, վա, շրջան, որ ասեն քո հետ ենք, բան, հորս արել։ Չէ, զինվորների մեջ ոնց կարանք մտցնենք։ Զինվորների մեջ Մեջները տես բան չի։ Զինվորների մեջ ես այն ապեր։ Վախենալու մենակ դրանց հետ բանն ա վրա դրեք հանձնաժողովը չհետնի ասի, ոսկից սեն անցած, всё, մենք երեհերն են, պիտի կոդրվել, մոդրվել չլի ապեր, պետք է լի պիտի զանգեն, մեզի զենք էր, մենք էր, եկալ ենք էսան, я մեռնենք, я ապեր։ Այդ հացում, ասում այդ բանից խոսացեք, էլի այդ փողոց բան չի դա, փողոց, ասում է հայրենասիրությունից տանեսյան, ասեմ բան խոսում։ Այդ հացում էլի որ կա։ Հայրենասեր։ Մեկ էլ բանը, Արսենի որ օտարնացեք, ասում Արսեն, նրան կանչեք իրանը, տփեք, ինչ անեք, ասում է, պիտի սիրուն մտեք տակից, ասեք մենք իրար հետ ենք, գործեր լավ անելու, տանեցեք, էդի գյուղը ոնց ասի պետք է։ Ասում է, կարող Արսենը կանչի, ասի հարց չկա, չէ, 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 չէ։ Այդ Արսենին հետ դնում ես ասես, վաղը։ Ասում է, Ես չէ, ասես, ասում է, ես կանչում եմ Արսենին։ Ես պարոն ասում է, Արսենը ոչ չէ, էլի ես անգիակոտ պայման, ասել, որ ասած չի արի, ես սիրում են, ասում է, ես սարի վրաներ ասել, ասում է, ոտի կա, օգուտը դի, լսեն։ Ասամ, եկել է վախտը աշուտի առածների պարզաստանի Մարդ է, միակողմանի չի։ Մենք մեր հարցը պետք է լուծենք։ Մեր հետ եք, մեր հետ եք, մեր հետ չեք, հաստատ թշնամի եք, ախպեր, ուրիշ բան չեմ դնում։ Թուրքի հաշվով ենք։ Նաշտավանի Ասма Պիկոյի հետ սաղոր իրար հետ հացի ենք, էլի։ Ամենամոտ անենք, որ այդ քաղաքում փոխենք։ Այսինքն դե չնստեն բալտատել են, պիտի զգուշացնես։ Ասեն Արմանը եկավ սաղին, հիմա էլ ասեն ես ախպերս, ինչ անեմ, բա։ Չէ, 150 հոգի որ կանանք էս բերենք դրանցին։ Հիմա ախպերս, ինչ ասեմ, որ ասեմ, ես ձեզ չեմ խանգարելու։ Մեզի խանգարել չի, մեզի օգնել է։ Սաղը, Արմեն։ Բան չասեմ։ Նույն ձևի, ռակի ռոկին ելնելու է, նույն ձևի կյանքը շարունակվել է։ Էս մեր Օրդուխանյանների հարց, եթե ինչ-որ միջոցով կարաս հիշես, որ Աշոտը քեզ պիտանյա եղել, եթե այս գյուղին մի բան պիտանյա ելել, որ ցավը տանը, մենք էլ պարյադակը, Սիսյանը պարյադակը պահել ենք, կյանքը մարդու նեղացրած չենք։ Ախպեր, այդքան չկանք մենք հիմա, մենք հիմա այն վիճակն այն սերունդն ա, այդքան չկանք, որ կարում ենք ելնենք տեմերները խոսանք, որ կարում ենք ելնենք խփենք։ Հիմա վիճակը էսի ա, ախպեր, վիճակը էսի ա, էս վիճակով պետք է անենք պլստանք, փոխենք դնել ենք անում, ուրիշ ձևի կամ էլ պետք է խփենք։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն հորդորում է բոլոր քաղաքացիներին կաշառքի առաջարկի կամ այլ իրավախախտման վերաբերյալ տեղեկություններ ունենալու դեպքում, այդ թվում անանուն եղանակով, անհապաղ դիմել կոմիտե տեղեկացնելով, որ քաղաքացու տվյալների գաղտնիությունը երաշխավորվում է օրենքով։